Սիրելի ավանցիներ ջան, երևանցիներ ջան, բարի երեկո բոլորին։ Եվ առաջի ձյունը տեղաց ցանկանում եմ տեղեկացնել, որ Երևանի քաղաքապետարանի պատասխանատու ոչ ստորաբաժանումները լծված են ձնամաքրման աշխատանքներին ողջ Երևանի տարածքում, այդ թվում եւ Ավան վարչական շրջանի տարածքում։ Այս պահին երկու տեխնիկա է աշխատում Ավանում աղի եւ ավազի ցանման։ Արդեն ճանապարհները մշակել ենք Խաչարյան փողոցում, Սաֆարյան փողոցում, Դավիթ Մալյան։ Մեքենաներից մեկը գնացել է լիցքավորման, մեկը այս պահին շարունակում է իր աշխատանքները։ Հեսա շուտով մեր ԵԱՍՄ աշխատողները արդեն մայթը կսկսեն մաքրելը, մայթերը։ Ցանկանում եմ հիշեցնել մեր բնակիչներին, որ երթևեկեն բացառապես ձմեռային անվադողերով, եւ ցանկանում եմ հորդորել եւ խնդրել մեր տնտեսվարողներին, որ իրենք պատասխանատվություն ունեն մաքրել իրենց դիմացի եւ հարակից տարածքները։ Մենք ողջ գիշեր լինելու ենք այս աշխատանքների կազմակերպման գործընթացի կիզակետում, սիրելի բնակիչներ։ Բոլորիդ բարի գիշեր, մեզ էլ անփորձանք աշխատանք։